Փրկվածի համակարգային սխալ. Այս ֆենոմենը համակարգային սխալի ընտրության կողմնակալություն է։ Երբ մի այսպես ասված փրկվածների խմբում կան շատ տվյալներ, իսկ մյուս մահացածների խմբում տվյալներ գրեթե չկան, արդյունքում շատ հետազոտողներ փորձում են ընդհանրություններ փնտրել փրկվածների մեջ, աչքից բաց են թողնում այն փաստը, որ մահացածների մեջ ոչ պակաս կարևոր տեղեկություն է թաքնված։ Սա մեզ վրա շատ ավելի մեծ ազդեցություն է թողնում, քան առաջին հայացքից է թվում։ Ավելի հստակ պատկերացնելու համար բերեմ օրինակներ։ Այս երևույթի դասական օրինակ է համարվում երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ կատարվածը։ Հունգարացի մաթեմատիկոս Աբրահամ Վալդինով աշխատում էր Նյու Յորքի լաբորատորիայում, հանձնարարվել էր լուծել մի կարևոր խնդիր։ Հարցն այն էր, որ ամերիկյան ոչ բոլոր ինքնաթիռներն էին վերադառնում բազա, իսկ վերադարձածների վրա հակաօդային հրետանուց մնացած շատ անցքեր կային, որոնք բաշխված էին անհավասար, ամենից շատ ֆյուզելաժի և այլ մասերի վրա, ավելի քիչ ռոռելիքի համակարգում և շատ ավելի քիչ շարժիչում։ Հարցեր առաջանում. արդյոք պետք է զրահով ամրացնել այն հատվածները, որտեղ հրետանու անցքեր կան։ Մտածեք այս հարցի շուրջ, եթե ձեր պատասխանը այո է, ապա դուք հենց նոր փրկվածի դասական սխալ կատարեցիք։ Մաթեմատիկոսը այս հարցին բացասական էր պատասխանել, բացատրելով նրանով, որ ինքնաթիռները, որոնք վերադարձել են նշված տեղերում անցքեր ունենալով, ամեն դեպքում դեռ կարող են վերադառնալ բազա, իսկ այն ինքնաթիռները, որոնց հարվածել են շարժիչը կամ բենզաբակը, շարքից դուրս են եկել և չեն կարողացել վերադառնալ բազա։ Այստեղից Վալդին եզրակացրել էր, որ պետք է զրահապատել այն հատվածները, որոնք շատ ավելի մաքուր են, այսինքն այն մասերը, որոնց հակառակորդի հարվածը չի հասել, այդ դեպքում բազա շատ ավելի ինքնաթիռներ կվերադառնան։ Այսպիսով, եթե մենք եզրակացություններ անենք միայն փրկվածների տվյալների հիման վրա, այսինքն մասնակի նմուշի, որը չի ներկայացնում ամբողջ իրավիճակը, մենք սխալ տվյալներ կստանանք։ Հենց սա է համարվում փրկվածի համակարգային սխալ։ Սակայն մեծ խնդիր է այն, որ երբեմն մենք չգիտենք, որ դեպքում ունենք բոլոր տեղեկությունները, որ դեպքում կիսատ, այսինքն այն կարող է ազդել մեր որոշումների վրա նույնիսկ այն դեպքում, երբ դրա մասին մենք պատկերացում էլ չունենք։ Այս ֆենոմենի մեկ այլ տարածված օրինակ է բարի դելֆինների մասին պատմությունը, երբ լողորդները մեզ պատմում են, ինչպես են դելֆինները իրենց ամփոփել, բայց մենք պարզապես չունենք տեղեկություններ այն մարդկանց մասին, ում դելֆինները տարել են հակառակողությամբ։ Այս փաստերը չկան, քանի որ մահացածները պարզապես չեն կարողացել դրանց մասին պատմել, այնպես որ այդ հետազոտությունը չի կարելի օբյեկտիվ համարել։ Մենք հաճախ ենք լսում մարդկանց պատմությունները, ովքեր բարձունքների են հասել։ Հետևում ենք իրենց օրինակին, կարդում իրենց մասին գրքեր կամ դիտում վաբերագրական ֆիլմեր, անում այն քայլերը, ինչը իրենք։ Սա տիպիկ համակարգային սխալ է, քանի որ մարդիկ ուշադրություն են դարձնում միայն այն մարդկանց, ովքեր հասել են բարձունքի, մի կողմ թողնելով այն մարդկանց, ովքեր արել են նույն քայլերը, բայց չեն հասել նույն բարձունքին։ Իհարկե չենք կարող երկել, որ հաջողակ մարդկանցից կարող ենք շատ կարևոր ինֆորմացիա ստանալ, բայց օբյեկտիվության համար պետք է հասկանալ, որ ամբողջական պատկերը ստանալու համար պետք է ուսումնասիրել ոչ միայն այն մարդկանց, ովքեր կարողացել են հասնել բարձունքի, այլ նրանց, ովքեր չեն հասել։ Որպեսզի ինքներս չդառնանք փրկվածի համակարգային սխալի զոհ, պետք է ինքներս մեզ հարցնանք. արդյոք մենք ունենք բոլոր տվյալները որևէ թեմայի վերաբերյալ, ամբողջ պատկերն ենք տեսնում, թե դրա որևէ մասը։